Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատես Օթյաների լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով՝ ուղերձ Չեխիայի Հանրապետության նախակաբարոն Միլոշ Զեմանին։ Արեմտյան Հայաստանի Վանալիջին մեջ խորդակված փախստականներու նավը գտնվեր 106 մետր խորության վրա։ Ստեփանագերդի ձննդատունի նոր շենքը շահգործման կհանձնվի մինչև դարվա վերջ։ Սուրյո մեջ ահաբեգիչները նախատեսած են քիմիական զենքի գիրարմամբ սատրանքներ իրականացնել Ռուսաստանի տասնության զինյալ ուժեր։ Ռուսաստանը ու Թուրքիան զրուցել են Լիբիայի մեջ հրաթաթարասադելու նպատակով։ Էրդողանը կարոդախտ կապրի Օսմանյան գայսրության ժամանակներու նկատմամբ Նյու Յորք Փոստ։ Արմանո 18-րդ միջազգային թատերական փառատոնը այս տարի կգայանա օգոստոսի 1-ին։ Հարկերի նախակահ, ցեզիլի թիմենք Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի բոլոր պատգամավորներու անուն են եւ կցանկանանք մեր հարկանկի խոսքը հղել 2017 թվականի ապրիլի 27-ի հայերութե միրակորձեված ցեղասպանության ճանաչման եւ թատաբարտման համար, որը թարմացավ Չեխիայի սենատի 2020 թվականի մայիսի 20-ի լիակումար նիստի ժամանակ, թատաբարտելով նացիստներու կողմէ մարդկության թեմ ուղղված հանցագործությունները, երկրորդ համաշխարհային պատերազմի դարիներուն եւ Օսմանյան գայսրության կողմէ հայերութե միրակորձեված ցեղասպանությանը միացայն ընդունված սպանացևով։ Արեմտյան Հայաստանի ազգային ժողովը կցանկանա նաև իր հարկանքը հղել Չեխիայի Հանրապետությանը, որպես Չեխոսլովակիայի Հանրապետության իրավահաջորդ 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի խաղաղության միջազգային պայմանագիրը ստորագրելու համար և համապատասխանաբար նախորդ պայմանագրերու ստորագրություններու և վավերագրելու համար, որպեսի հնարավորել հրամանագիր տալ առաջին աշխարհամարտի օրենքի դատարացման վերաբերյալ։ Հետևաբար միջազգային իրավունքի պետության կանոնադրության կառավարության և համընդհանուր գիտակցության առումով մեծ նշանակություն ունի, որ Չեխիայի Հանրապետությունը կարողացավ թատաբարտել ցեղասպանությունները և մարդկության թեմ հանցագործությունները։ Արեմտյան Հայաստանի ազգային ժողովը բարդական գլա Չեխիայի Հանրապետությանը։ Լեոնարդո Բասմադյան, Արեմտյան Հայաստանի ազգային ժողովի նախակահ, Արմեն Աբրահամյան, Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախակահ։ Արեմտյան Հայաստանի Վանալիջին մեջ հունիսի 27-ին փախստականներու դեղափոխող խորդակված նավի գտնվելու վայրը արդեն հայտնի է։ Փրկարար խումբերը նշված վայրին մեջ սկսել են աշխատանքները։ Վանի նահանգապետարանի կողմէ կատարված հայտարարության մեջ նշված է, որ արդեն հայտնի է նավագի գտնվելու վայրը, որ վերջերս չրասույզ եղել էր Վանալիջին մեջ և որտեղ գտնվեին ներգաղթյալներ։ Հայտարարության մեջ սկսել են նավի և թիերու թուրսբերման աշխատանքները։ Գենթադրվի, որ նավի ներսը գտնվեր է 55-60 ներգաղթյալ։ Ըստ օրչելյա պատկերահանման, սարքի վրա արդացոլվեր են լիճի հատակին գտնվող նավի առաջին պատկերները։ Ըստ հայտարարության, նավը գտնվեր է գդուց կղզի մոտակայքին 106.5 մետր խորության վրա։ Այս մասին Facebook-յան ուղիղ եթերի ընթացքին ասել Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մեր կարևոր խնդիրներն մեկը ձննդատան նոր շենք ունենալն է, հանձնարարված է և արդեն իսկ չափազանց առաքընթացքով սկսած է նորոգման աշխատանքները։ Նորոգումը գավարտվի շուտով և կարճ ժամանակահատվածին շենքը կհանձնվի շահագործման, նշեր Արայիկ Հարությունյանը։ Նախագահի խոսքով, առողջապահության նախարարության պատասխանատուներն հանձնարարվել են ներկայացնել նորագույն գործիքներու ցանկ ձննդատունը ժամանակակից չափանիշներուն համապատասխանեցնելու համար։ Հայատահրիր Լշամ խմբավորման զինյալները կնախատեսեն սատրանքներ իրականացնել Իդլիբի մի քանի գյուղերու տարածքին։ Հայդարարել է Սուրյո պատերազմող կողմերու հաշտեցման ռուսական գետրոնի ղեկավար դիկտովական Ալեքսանդր Շչերպիցկին։ Անոր խոսքով ահաբեգիչները մտադիր են Դամասկոսին մեղադրել քիմիական զենք օգտագործելու համար։ Ան նշել է, որ զինյալները պատրաստ են առնվազն 15 ինքնաշեն բայթուցիկ գործիք լեցված անհայտ թունավոր նյութերով, անոնք պատրաստվել են Սարմատաքաղաքի լաբորատորիաներուն մեջ։ Ռուսաստանն ու Թուրքիան զրուցել են երկիշխանություն ունեցող Լիբիայի մեջ հրաթաթար հաստատելու նպատակով, այդ մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Մեր թուրք գործընկերներու հետ կշարունակենք աշխատել Ռուսաստանի ու Թուրքիո նախագահներու կողմէ հավանության արժանացած երկխոսության շրջանակներուն։ Կփորձենք համացայնեցնել մեր այն տեսակետերը, որոնք թույլ կտան Լիբիայի մեջ անհապաղ հրաթաթար հաստատել, մանրամասներ է Լավրովը։ Վերջինս շեշտել է նաև, որ իրենք կշարունակեն փանակցությունները Լիբիայի հակամարտության մեջ ներգրաված բոլոր կողմերու հետ։ 1915-1923 թվականներուն Օսմանյան գայսրության և Թուրքիո Հանրապետության վաղդարիներուն սպաննվեցան 2 միլիոն քրիստոնյաներ, 1.5 միլիոն հայեր և 5 միլիոն սուրյացիներ, խալթեր, հույներ և մարոնիդներ, գգրե NYP-ն։ Մինչև այսօր թուրքական կառավարությունը գեհերք է ցեղասպանությունը, այժմ այն, ինչ մնացել է երկրի քրիստոնեական ժառանգութենեն, հարցակումներու կենթարկվի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի կողմէ։ Վերջին հարցակումի իսլամիստական առաջնորդը կցանկանա Սուրբ Սոֆիայի դաջարը թանգարանեն մզգիթի վերածել։ 6-րդ դարի բյուզանդական դաջարը քրիստոնեության երբեմնի խոշորագույն դաջարն ու պատմական վայրն էր։ Արևելյան քրիստոնյաները թարերով այն համարել են ուխտագնացության վայր։
Այն իր մեջ կբահեր Տիրոջ խաչապայդի մասունքները, ինչպես նաև նիզակը, որով խոցվեր էր Հիսուս Քրիստոսը։ 1453 թվականին պատմական Բյուզանդիայի Դապալումեն Եդկոսմանները դաջարը մզգիթի վերածեցին։ 1934 թվականին Մուստաֆա Քեմալ Աթաթուրքը, ժամանակակից Թուրքիո հիմնադիրը, այն վերածեց Սանկարանի որպես ամբողջ քաղաքագրթության հուշարձան։ Սակայն Էրդողանը Գարոդախտ Գաբրի Օսմանյան գաստրության ժամանակներու նկատմամբ Թանկարանը մզգիթի վերածելու անոր ձրակերի երկրի իսլամիստական դեսլականի մեկ մասն է։ Ամբողջականույթը հասանելի է մեր գայքեչեն։ Արմոնը 18-րդ միջազգային թատերական փառատոնը այս տարի կգայանա օգոստոսի 1-ին։ Այսօր .am-ի հետ զրույցի ժամանակ տեղեկացուց փառատոնի տնօրեն Մարիան Նամխիթարյանը հույս հայտնելով այդ օրերուն հնարավոր կլանցկացնել այն։ Փառատոնը այս տարի նվիրված է հայ մեծանուն քրող արձակագիր Հրանտ Մաթևոսյանի 85-ամյակին։ Մեկնարկը կդրվի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Նարինե Գրիգորյանի կոմեշը մոնո ներկայացմամբ ըստ Հրանտ Մաթևոսյանի։ Փառատոնի շրջանագին ներկայացումները կանցկացվին փացօթյա խստորեն բահբանելով հակահամաճարակային բոլոր կանոնները։ Փառատոնի բոլոր ներկայացումները կցուցադրվին նաև առցանց միաժամանակ ուղիղ հեռարձակմամբ, քանի որ կգործենք հանդիսատեսի թույլատրելի քանակը գլա սակավաթիվ։ Կցուցադրվի 20 մոնո ներկայացում, որը մեկը գլա մանգական, դիեզերկը Մերդունն է, Թավիթ Եղիազարյանի կատարողությամբ նշեց դնորենը։ Փառատոնի առցանց դիրույթը գլա քեր հակեցած։ Կցուցադրվին օնլայն ներկայացումներ Ֆրանսիայեն, Ռուսաստանի Թաշնութենեն, Վրաստանեն, Լիդուայեն, Ուկրաինայեն և այլն։ Այսօրվա համար նախատեսած էին այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայց մավուրք երգչախումբ Սիրդիմ Սասանի ստեղծագործությունը։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության Պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։